գնահում է մաստ, ով իրենց են դեղ, ով իրենք ամանչ են, ամանչ են մարդով, որ կարողացին ագնա, ու չի գնացին, այս չեմ ամանչում ես ինչել, այլ եմ շատ ճիշտ եմ ուղել, խիղճս են հանգիս ծարի համար ոտը ասկոլ կամորդը, աստը չորձ ասկոլ կարը։ Այդ կիշես է տորը դեպքը ոնց հաղավ, ինչից սկսվեց։ Հենց մեր գնացած որվանից էլ կարել էր։ Դա թար մատար ոչ մի բանը չկար, շավում արդում էր։ Հենց տունը ոնց ընդունեցին, ընկերույում ունես կամ նշանց կամ կին դանք ոնց էլ է տանսպասելի բան։ Իմ այրս էլ ակրվե երկորդ բարքի հաշմանդը, ես ունտվակաների, ճիշտա իրենց համար անարգն կալ չեր որ գնաց, ինչ պլաններ ունես, երբ որ առողջանաս, ինչով ես զբաղվելու։ Աշխատում եմ, խափանում եմ աշխատում, թատրոնում, որպես դերասան, իմ գործին եմ լինել, դուրս կամ ենց իմ գործին էլ, լինելու եմ իմ գործով էլ շարունակի, ես տան մեն ինչն է, ներսում, դե տիչան կարավացատրը խի գնացի, չեն կարա այդ գնացողները, չես կարա ասես ինչն է, կեզ դրդում որ գնաց, ամեն ինչը, բար չկա դրան որ, բար չունի հետ, ամեն չունի հետ որ ասես, սաղետ համար են գնացել, ո